Կրկնվեց մի քանի անգամ, նախարդ գործնախարար Լավրովը վերահաստատեց, հետո նաև Պուտինի մամուլի խոսնակը։ Լեռնային Ղարաբաղում խաղապահ առաքելության իրականացման գործընթացում Թուրքիան որևէ գործառույթ չի ունենալու։ Չնայած Անկարայի ու Բաքվի նկարտումներին ու հայտարարություններին, թե ռուս խաղապահների հետ կլինեն նաև թուրք խաղապահներ, Մոսկվան հստակ ընդգծեց, նման քննարկում չի եղել։ Հետո էլ բացատրեց, խոսքը Ադրբեջանի տարածքում մոնիտորինգային կենտրոնի մասին է։ Որևէ երկիմաստություն չկա այստեղ եւ մեր թուրք գործընկերները դա հիանալի հասկանում են։ Թուրքիան չի թաքցրել ու չի էլ թաքցնում Ղարաբաղյան պատերազմում Ադրբեջանին մշտապես աջակցելու փաստը։ Իսկ հիմա հնարավոր բոլոր մանրամասներով, թե հատկապես որ թուրք գեներալներն են ղեկավարել Ադրբեջանի սանձազերծած հարձակումը։ Ռուսական զգլյատպարբերականը հետաքննել է ու հրապարակել ադրբեջանական բանակի գործողությունները գլխավորած թուրք գեներալներին։ Թուրքիայի ցամաքային զորքերի օպերատիվ կառավարման պետ գեներալ-մայոր Բահթիար Էրսային է։ Հենց նրա գլխավորած խումբն է կազմակերպել Լեռնային Ղարաբաղի դեմ իրականացված ռազմական գործողությունները։ Այս տեղեկությունը ռուսական պարբերականին հայտնել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության ղեկավար կազմին մոտ կանգնած աղբյուրը, որի տվյալով Էրսայը գտնվում է Բաքվում ու Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Նաջմեդին Սադիգովի պաշտոնազրկումից հետո նա է անձամբ համակարգում Ղարաբաղի հարցերով գլխավոր շտաբի օպերատիվ աշխատանքը և զեկուցում Թուրքիայի ռազմաքաղաքական բարձրագույն ղեկավարությանը։ Ռազմական գործողությունների մշակմանը մասնակցած մյուս թուրք գեներալը Թուրքիայի ցամաքային զորքերի 3-րդ բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Շերեֆ Օնգայն է։ Նա մի քանի անգամ այլ թուրք գեներալների հետ պլանավորել է թուրք-ադրբեջանական հարձակման համատեղ օպերացիան։ Ադրբեջանական մեկ այլ անանուն աղբյուր հաստատել է գեներալներ Էրսայի և Օնգայի մասնակցության փաստը, նշելով, որ հենց Էրսայն է ղեկավարել Ղարաբաղյան ամբողջ օպերացիան։ Մյուս թուրք գեներալը ղեկավարել է Ղարաբաղի մարտական գործողություններում Բայրակթար անոթաչուների բոլոր թռիչքների կառավարումը։ Թուրքիայի ռազմաօդային ուժերի մարտական և տեխնիկական սպասարկման առաջին կենտրոնի պետ գեներալ-մայոր Գյոքսել Քահյան, Անդրկովկասի հարցերով փորձագետ Դենիս Կորկոդինովի փոխանցմամբ Բայրակթարների միջոցով ստացված ամբողջ օպերատիվ հետախուզական տեղեկությունը զեկուցել է Թուրքիայի նախագահին։ Զգլյատ պարբերականի աղբյուրը նշել է, որ Ադրբեջանում թուրք գեներալների աշխատանքը սպասարկում են մոտ 200 զինվորական խորհրդականներ։ Ադրբեջանցի զինվորականներին հրամայվել է անխոս ենթարկվել թուրք խորհրդականների բոլոր հրամաններին ու չհակաճառել։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։